առաջին տիկնիկս սարքենեմ 3 տարի առաջ, նվիրելու համար էր, չէի պատկերացնում, որ ինչ-որ մի օր ես իմ համար կաղա դարնա աշխատանքի պես մի բան։ Գնում եմ դարակը բացում եմ, կտորը վերցում եմ, գալիս նստում եմ կարի մեքենայի առաջ ու տեղից սկսվում է հեքիաթը։ Ոչ թե ես եմ իրենց թելադրում, ոնց սարքեմ իրենց, իրենք են ինձ թելադրում, թե ոնց ստեղծվեն։ Մտքերը երբ որ գալիս են, դրանք սահմաններ չունեն։ Դրա իրագործումն էլ պիտի սահմաններ չունենա։ Հենց սկսեցիր մտածել այդ սահմանների մասին, նախ միտքդ կմեռնի գլխիդ մեջ, հետո էլ այդ ինչ որ պիտի անես, ուղղակի չի ծնվի։ Այն բաները, ինչ որ ակնթարթի ազդեցության տակ ստացվում, ինքնաբերաբար մտածված չի, նախ մնայ ունա, ու հետո անկեղծ։ Խաղալիքները էկոլոգիապես մաքուր են ու դա ինձ համար շատ կարևոր փաստ է, որտեղ մենք պիտի հաշվի առնենք, որ դրանցով խաղում են երեխաներ, ովքեր իրավունք ունեն առողջ լինելու ու մենք պարտավոր ենք այդ փաստը հաշվի առնել։ Առանց նկարչության կիրառական արվեստի ոչ մի ճյուղ արվեստ չի լինի, կլինի արհեստ։ Մետաղի գեղարվեստական մշակման մեջ եմ օգտագործում նկարչությունը ավելի շատ։ Վերջերս փորձ էի անում նկարել կաշվի վրա մետաղի լարով։ Ինչ-որ բան անելուց ու հաջողության հասնելուց ոչ մի բանալի, ոչ մի գաղտնիք չկա։ Ամեն ինչ մեր մեջ է, այսինքն սկսվում են նրանից, ինքներս մեզ կհասկանանք, թե չէ։ Եթե ինքներս մեզ հասկանում ենք, տարբերում ենք ինչն է մեզ համար կարևոր, ինչն է առաջնային, ինչը երկրորդական, ամեն ինչ հենց այդ կետից է սկսվում։ Երբեմն նայում ենք մեր շուրջը, ասում ենք, այս ինչ բանը ոնց ես չէի արել, բայց հաշվի չենք առնում, որ այդ ինչ բանը նախ մերը չի եւ հետո եթե մենք այդ ինչ բանը արած լինենք, դա մեզ կբավարարեր, թե ոչ։ Եթե այդ ինֆորմացիան քեզ եկել է այդ պահին, որ դու այդ բանը պիտի անես, ու դու ուզում ես այդ բանը անել, ինչը պիտի այս աշխարհում խանգարի քեզ, որ դու ուղղակի վերկենաս ու այդ անես։ Ինքդ քո հանդեպ պիտի անկեղծ լինես, այդ տեղից է սկսվում։ Ուրեմն դու երազելության ինքդ քո հանդեպ անկեղծ չես եղել, եթե արդյունքը քեզ բավականություն չի պատճառում։ Եթե դու իրականում քեզ հասկացել ես, դու գիտես, քեզ այնքան ես ճանաչում, որ գիտես ինչը, ինչի մասին երազելնա ճիշտ ու այդ երազանքին հասնելուց հետո արդյոք այդ քեզ բավականություն կպատճառի, ուրեմն ճիշտ բան ես երազել։ Եթե չկա այն, ինչ դու սպասում ես վերջում, ուրեմն սխալ ես գնացել, պիտի հետ դառնաս, նորից սկսես։ Սերը այնքան փոքր բաների մեջ կա, ու հենց այդ փոքր բաներից ենք մենք ստանում են մեծ սերերը իրականում։ Եթե դու մի բան անում ես բարկացած, այդ կունենա դրան համարժեք արդյունք, պատասխան, բայց եթե անում ես սիրով,